Վարչուն, ես Անահիտ եմ։ Այսօր ցույց կտամ 7 լուք ջիսե տաբատով եւ այնպիսի հագուստներով, որոնք դուք կարող եք գտնել ձեր պահարանում։ Հենց այնպես չէ, որ նույնը, այլ նմանատիպ եւ մի փոքր կհեշտացնի ձեր ինչ հագնելու գործը։ Զուգահեռ դուք կարող եք ավելացնել աքսեսուարներ, պայուսակներ, այն ինչ որ ձեզ դուր է գալիս։ Ես մենք ցույց կտամ այն հիմքը, որի վրա պետք է ստեղծեք լուքը։ Դե ինչ, գնացինք։ Hearing from friends who don't get it, saying it'll all come in time. Telling me waiting patiently is one small chapter in the span of my life. But they don't see inside I'm breaking down. Որպեսի բացի թողնենք նոր վիդեոները, նաև կոմերում գրեք, թե որ լուքը ձեզ դուր եկավ։ Ստեսություն։